Հայաստանի ազգային գրադարանում արդեն 3 տարի վերլուծում եւ կազմում են ամենապահանջված հայալեզու գրքերի top 10-ը։ Անփոփոխ առաջատարը թարգմանական գրականությունն է, իսկ 2017-ին եւ 18-ին առաջին հորիզոնականը չեն զիջել 1984-ը եւ Անաստան Ֆերման։ Գրքեր կան, որոնք գրեթե բոլոր ամիսների մեջ պահանջված են։ Օրինակ, Ջորջ Օրուելի 1984-ը։ Օրինակ, Անաստան Ֆերման։ Օրինակ Հերման Հեսեի «Տափաստանի գայլը»։ Այստեղ մեծ պահանջարկ ունի նաև Ադոլֆ Հիտլերի «Իմ պայքարը»։ Իսկ ազգային գրականությունը փոփոխական կերպով հայտնվում է տասնյակում, բայց վերջին տեղերում։ Առավել պահանջված է Լևոն Խեչոյանը։ 2018-ի ամռանը հայ հեղինակներից ռեկորդ է սահմանել Նիկոլ Փաշինյանն իր երկրի հակառակ կողմը գրքով։ Արդեն օգոստոս-սեպտեմբեր ամիսներին առաջին հորիզոնականում է այդ գիրքը, և հետագա ամիսներին, ընդհանուր մինչև տարեվերջյան դեկտեմբեր ամիսը ներառյալ, Նիկոլ Փաշինյանի երկրի հակառակ կողմը գիրքը դուրս չի մնում top 10-ի առաջին հնգյակից։ Ըստ ընթերցողական ճաշակի նախապատվությունների ու պահանջարկի բուկինիստ գրախանութը ձևավորում է լավագույնների իր տասնյակը։ Գլխավոր ցուցանիշն իհարկե գրքերի վաճառքն է։ Այդ իմաստով նախորդ տարին ռեկորդային է եղել ամբողջ անկախության շրջանում։ Ռեկորդային թվեր ունեցանք, որոնք նախկին ամբողջ հետխորհրդային շրջանում անկախության տարիներին նման թվեր չէինք ունեցել։ Բուկինիստի լավագույն հնգյակում են Մակրոնի հեղափոխությունը, Ֆրոմի սիրելու արվեստը, Մարկ Արենի անատոլիական պատմությունը։ Փաշինյանի երկրի հակառակ կողմը երկրորդ տեղում է, իսկ բացարձակ առաջատարը Մենսոնն է։ Թքած ունենալու նուրբ արվեստը գիրքը, որը Նյումեք հրատարակությունն է հրատարակել, մենք վաճառել ենք 5100 ներողություն, 5134 օրինակ։ Այսպիսի բան հետ խորհրդային շրջանում մեկ տարում այդքան օրինակ գիրք վաճառած չի եղել։ Եթե մենք 500 օրինակ գիրք էինք վաճառում 3 տարի առաջ, մենք ուրախանում էինք մի տարում։ 1000 օրինակը դա ցնծություն էր։ Փաստը, որ հրատարակչություններն այսօր նախընտրում են առավելապես թարգմանական գրականություն հրատարակել, այստեղ միանգամայն օրինաչափ են համարում։ Ի վերջո, գրականության միակ անաչառ և արդար գնահատողը ընթերցողն է, նա երբեք չի սխալվում։ Նունե Ալեքսանյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։